մենք գնում ենք Hyatt Project եւ համերգի Լաս Վեգասում, Լաս Վեգասի համերգին այնպես է լինում, որ հին լքված եկեղեցու դահլիճում պիտի համերգը լինի։ Դաժան էր։ Միշտ եղել է տեղ, որտեղ մարդիկ գնացել ապաշխարել են, մեկ էլ ենականցիներ են գալի, ուրախ։ Ուրախ։ Մեկը շատ չաղ։ Ի վերջո body positive-ը ոչ մեկ ատմենա չի արել, բայց խնդրում եմ, ես եղել եմ այնքան, ինչքան եղել են ծովից ծով Հայաստան մեր սահմանները։ Ես ընդունում եմ, եղել է այդպիսի։ Լիասիրտ հայ։ Ստացվում է այնպես, որ իմ մուտքը ու ելքը կառավարվում է հին դռնակով, որը թվում էր թե աշխատում է։ Որպեսզի իմ հետևից մարդ չմտնի, մեր պրոդյուսերներից Վահեն որոշում է, որ դուռը փակի, որ հանկարծ ինչ-որ մեկը բեմ չմտնի իմ հետևից։ Ես բարձրանում եմ իմ այդպես հոп-հոп աշխատանքը կատարում եմ, պիտի դուրս գամ, որ Հովոն Հայաթի երգի This is Love-ը, որը աշխարհի, հա, ռոմանտիկ, սիրուն երգն է։ Եկեղեցի է դա, էլի, ոչ մի կուլիս չկա, որ ես մտնեմ հետևը, հանդիսատեսը չտեսնի։ Ես էլ բավականին կլոր էակ, փորձում եմ գնամ մի հատ դռնակին, հա, այսպես օպ անեմ, մտածել եմ, որ հիմա կբացվի։ Չի բացվում այդ դուռը։ Երկրորդ անգամ եմ գնում խփում, էլի չի բացվում, բայց հասկանում եմ, որ հանդիսատեսը շատ ուրախ է, ու Հովհաննեսը չի հասկանում Հովոն ինչի են ուրախ։ Բարե, ես կարոտնամ ում դե ոնց ենք ասում ես, առաջ անգամ այս երգը սենց արձագանք ստանում մի րոպե ու չի պտտվում տեսնի ես հետևի ինչ յակի ցուկի։ Ես վերջին անգամ ուզում եմ Տեխասից վազելով գամ, որ խփեմ, ի վերջո բացվի այդ դուռը։ Վահեն այդ պահին հասկանում է, որ վայ, Լեոնին թողել եմ բեմը, գնամ դուռը բացեմ։ Ես չլինելով Նոստրադամուս, մատիցս հոտ չեմ քաշում, որ Վահեն հիմա դուռը բացելու է, եւ գնում եմ այդպես, հա, պատկառելի հեռավորությունից ուզում եմ վազեմ։ Ես որ գալի խփում, դուռը բացվում է, ես ու Վահեն սենց մեթլախի նախշ դառած, իրար վրա ենք, հիշեք իմ քաշը, երևի Վահեի ամենածանր հարաբերություններն էր այդ օրը, բառի բուն իմաստով։ Սենց կպել էր պատին, սենց արեց։ Լյանի, չի ասվերից, աս։ Նախ ուզում էի ասեի, վայ, ես հիմա կովրից չեմ իջնելու, ինձ ու քեզ պրոստը պիտի գան առանձնացնեն, որովհետև դու կեսով հրացին ես, ես կեսով Վահե։ Սենց ամ, ես էի դուռը փակե։ Ասում եմ, բայց դու էլ բացեցիր, չէ՞։ Ու մենք սենց ենք իրար հետ խոսում մի 5 րոպե։ Լավ ես աս։ Ասեմ, վահ, կլինա առանձնանանք խոսանք, ինչ որ դնչից տակից դու ես, ես քո ակնոցն եմ տենում։ Ես ընդունում եմ, որ ես մի փոքր հիմար եմ, ասում եմ, այդ եկեղեցում, չէ, ոնց էլ եղած չլինի, մի ծիսակարգ եղած կլինի։ Ու ես պատկերացնում եմ, երկներումբի պես պայթում, այդ Թաֆյան, այդ ամերիկական եկեղեցի, այսինքն վերևում գործող բաները չեն հասկանում մեր լեզուն։ Երևի մտածեն ինչ որ սեկտա է անոր։ Ստեղ գունավոր շորերով մեկը չաղ։ Եթե իրանց պրոդյուսերը գալի դուռը փակում է, չաղը մնում է բեմում, ինչ որ Ֆորտ Բոյարդ է, ոչ թե համերգ։